որպես ագրոտեխնոլոգիական կրթության եւ գիտության գերազանցության կենտրոն։ Շատ կարեւորում ենք գիտության առևտրայնացման հարցը։ Այ ոնց է ռեակցիան քո այդ փոփոխությունների նկատմամբ։ Այլևս չկա մի այնպիսի ոլորտ, որը որ բարձր տեխնոլոգիական չի։ Չի։ Մենք կարանք այդ տենց տեսլական ունենանք, որը շուրջ կկարողանանք համախմբել։ Այստեղ շատ հեշտ է ասել 40-ից ավել լաբորատորիա ստեղծել ենք։ Ողջույն, ես Հայկն եմ եւ դուք դիտում կամ լսում եք Network Nation podcast-ը ամբողջ աշխարհում կատարվող հայկական նախագծերի մասին, որոնք միտված են Հայաստանի զարգացմանը։ Այս էպիզոդը հասանելի է Network Nation podcast-ի YouTube-յան ալիքում, բոլոր podcast application-ներով եւ Boom TV-ով։ Եվ այսօր ինձ հյուր է եկել Ագրարային համալսարանի ռեկտոր Վարդան Ուրուցյանը։ Վարդան ջան, ողջույն, շնորհակալություն, որ եկար ինձ հյուր։ Ողջույն, Հայկ ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Կընտրեմ մի քանի բառով ներկայանաս, որ մեր ժողովրդի իմանալու հետ ենք խոսում։ Շատ լավ, ծնվել եմ Հայաստանում, Շիրակի մարզի Մարալիկ քաղաքում, սովորել եմ, այդպես էր կոչվում, ԱՆԻ-ի միջնակարգ դպրոցը, ավարտել եմ ոսկե մեդալով, հետո ընդունվել եմ տնտեսագիտական ինստիտուտ, այդ ժամանակ Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտ էր կոչվում, այդ ժողովի ինստիտուտը, այդ համաշխարհային էկոնոմիկա մասնագիտությամբ, հետո շարունակել եմ ասպիրանտուրայում, որից հետո նաև սովորել եմ արտ երկրում, հետ ասպիրանտական, այդ post-doc կոչվածը, այո, post-doc եմ արել Կանադայի Օնտարիո նահանգի Guelph-ի համալսարանում, որը բավականին հայտնի համալսարան է գյուղատնտեսության ոլորտում, ագրոբիզնեսի ոլորտում, եւ այնտեղ հիմնականում իմ ուղղությունը հետազոտական եղել է ագրոբիզնեսի ֆինանսների եւ ռիսկերի կառավարման ոլորտը։ Այս կարելի է ասել, այսպես պաշտոնական օֆիցիալ կրթական մասը, բայց դրանից հետո տարբեր վերապատրաստումներ, գործարար կրթության կամ կրթական, այսպես հաստատությունների կառավարման վերապատրաստման ծրագրեր Տեխասի ՀՆՄ համալսարանում, Ֆրանսիայում, Նիդերլանդներում, Մաստրիխտի կառավարման դպրոցում տարբեր ժամկետներում բազմաթիվ հավաստագրեր եմ ստացել եւ 4 հավաստագրեր ունեմ մասնագիտական Համաշխարհային բանկի ինստիտուտի կողմից։ Ես որպես այսպես կրթական, հետազոտական, գիտական առումով ունեմ գիտությունների տեխնացուի աստիճան եւ դոցենտի գիտական կոչում, այսպես։ Ահա, սուպեր է։ Բայց այդ ընթացքում դու ստեղ էիր հիմնականում աշխատում։ Այո, հիմնականում այստեղ եմ եղել, բայց այդ բոլոր վերապատրաստումների, տարբեր կոնֆերանսների հաճախելու, այդպես այցերի ունեցել եմ տարբեր փորձառություն աշխարհի 55-ից ավել երկրներում, մոտ 200 համալսարաններում։ Այսինքն բավականին գնացել եմ այդ համալսարան։ Այո, բավականին ակտիվ համագործակցել եմ աշխարհի տարբեր համալսարանների հետ, տարբեր կոնֆերանսներ, մասնագիտական ասոցիացիաներ անդամակցում եմ ոչ միայն այժմ, այդպես տարբեր եվրոպական, ամերիկյան եւ միջազգային մասնագիտական ասոցիացիաներին, մի քանիսը նշեմ, օրինակ գյուղատնտեսական տնտեսագիտության եվրոպական ասոցիացիան կամ տնտեսագետների, հա, եվրոպական ասոցիացիան, ամերիկյան ասոցիացիան, միջազգային ասոցիացիան, եւ ամեն տարի միշտ փորձել եմ մասնակցել իրենց պրոֆեսիոնալ հանդիպումներին, կոնֆերանսներին, հանդես գալ զեկուցումներով, որոշակի հետազոտական աշխատանքներով, եւ կարելի ասել մոտ 55-ից ավել երկրներում եւ մոտ 200 համասարանների հետ նման փորձառություն եմ ունեցել։ Ֆանտաստիկ է։ Ու ես ինչն այդ երկիր, որ դու այդ ընթացքում ոնց որ հենց համալսարանում էլ դասա չէ՞ տվել, ագրարային համալսարանում։ Այո, ագրարային համալսարանում 2000 թվականից իմ կարելի ասել աշխատանքային կարիերան սկսել եմ ագրոբիզնեսի ուսուցման կենտրոնում, որը ստեղծվել էր ԱՄՆ գյուղ դեպարտամենտի Տեխասի ՀՆՄ համալսարանի եւ ագրարային համալսարանի հետ համատեղ։ Այսինքն ստեղծվել էր յուրօրինակ մի դեպարտամենտ, մի ուսումնական կենտրոն, որը կարելի ասել տարածաշրջանում բարձրակարգ կրթություն առաջարկող հաստատություններից մեկն էր ամբողջ տարածաշրջանում, որովհետև ագրոբիզնեսի եւ շուկայաբանության կրթությունը անգլերեն լեզվով բակալավրիատի մակարդակով հասանելի էր եւ այստեղ նաեւ սովորում էին նույնիսկ Վրաստանից ուսանողներ,
հետո նաև եվրոպական այդ շարժունության ծրագրերի ժամանակ նաև եվրոպայից են գալիս ուսանողներ եւ 2001 թվականից նաև սկսել եմ դասավանդել հենց այդ կենտրոնում մինչև այս վերջերս, հա, կարելի ասել ադմինիստրատիվ աշխատանքը մի քիչ ժամանակս ավելի շատ է խլում, բայց հուսով եմ, որ ապագայում էլի կվերսկսեմ իմ դասավանդման process-ը։ Ընկերներիցս մեկում դու դաս ես տվել հենց 2000-ականների սկզբին։ Ես մի քանի օր առաջ որ խոսում էի, դե ոնց որ պատրաստվում էի, խոսում էի մարդկանց հետ, փորձում էի քո մասին ոնց որ ինֆորմացիա, պատրաստվում էի ես մեր զրույցին։ Ու այդ ընկերս, որ իմացավ, հա, որ դու ես լինելու հյուրս, այնքան լավ բաներ պատմեց քո մասին, էլի, որ տենց մի խոսքով լիքը լավ բան ասեց, ու վերջում ասում է, հա, ճիշտ է, ես կտրվել եմ իր քննությունը, էլի, դեն մի քանի անգամ։ Բայց մեկը ոնց որ ինքը իմ ամենալավ դասախոսներից է եղել ու ամենասիրված, մի խոսքով ֆանտաստիկ, տենց մի հատ ինչ-որ ֆիդբեք նկարագիր տվեց, էլի, քեզ։ Այսինքն, հա, շատ հաջող ոչ միայն այն ինչ որ գործնություն է եղել research-ը, հետազոտական, այլ նաև ոնց որ teaching-ը հաջող եղել։ Դասավանդել եմ ֆինանսներ, իրականում, եւ ֆինանսների վերլուծություն, նաև ունեի այդպես մի փոքրիկ առարկա, կոչվում էր գյուղատնտեսական կոոպերատիվներ, բայց հիմնականում իմ դասավանդման ամբողջ այդպես ուղղությունը եղել է ֆինանսները, հա, ագրոբիզնեսի ֆինանսները։ Եվ հետո շատ էի ուրախանում, որ նաև շրջանավարտներից մեծ մասը այդպես ֆինանսական ոլորտում էին, հա, իրենց տեսնում, հա, իրենց կարիերան անում, բայց մենք ավելի շատ խթանում էինք, որպես որ ուսանողները կարողանան աշխատանք գտնել ագրոբիզնեսի կամ գյուղատնտեսության հարակից ոլորտներում, բայց այդ 2000-ական թվականներին բանկային համակարգը այդպես լավ զարգացման բում էր ապրում, եւ երբ որ մեր շրջանավարտները դիրապետելով լեզվին եւ իմանալով հավասարապես եւ ֆինանսներ եւ կառավարում եւ մարքեթինգ եւ այդպես թվային գործիքակազմ, հա, այդպես բավականին շատ մրցունակ էին աշխատաշուկայում եւ բավականին մեծ թվով շրջանավարտներ ագրոբիզնեսի ուսուցման կենտրոնից կամ ագրոբիզնեսի դեպարտամենտից, որը ագրարային համասարանի մաս է կազմում, աշխատանք էին անցնում բանկային համակարգում, հա, ինչ որ մի մասով կարելի ասել մեր ուսանողները այդպես չէին հասնում ագրո բանկային համակարգ, ագրոբիզնես եւ բանկային համակարգը կարելի ասել գողանում էր, հա, մեր ուսանողներին։ Բայց գնալով նաեւ ագրոբիզնեսի ոլորտը սկսեց զարգացում ապրել, հա, գինեգործարաններ, կոնյակի գործարաններ, ջերմատներ, բարենամթերքի վերամշակման ընկերություններ եւ սկսեց նաեւ այդ ոլորտն էլ սկսեց նաեւ աշխատանք առաջարկել, տենց բարձր վարձատրվող, եւ նաեւ մեր ուսանողների այ ագրոբիզնեսի դպրոցը սկսեցին նաեւ աշխատանքի անցնել այդ ոլորտում։ Իսկ դες ագրարային համալսարանի մասին ոնց որ շատ երկար ժամանակ ոչ մի ինֆորմացիա չեմ ունեցել, ոչ մի ինֆորմացիա, ու առաջինը տենց ինչ որ հետաքրքիր բանը, որ ես լսել եմ, դա եղել է Nation in Action նախագծի մասին Արշակի հետ, երբ որ զրուցում էինք, Արշակի հետ էպիզոդ ունենք, ինքը հենց պատմել այդ նախագծի մասին, ու ինքը ասում էր, հա, մենք տենց ագրարային համալսարանի հետ համագործակցում ենք, որ ասեմ, հմ, ինչ որ տենց ստարտափ ինչ որ բան ենք ուզում անենք, competition-ներ ենք անում, մեսը բան, ասում էի, օ, հետաքրքիր է, ու դրանից հետո բարբերաբար ինչ որ շատ հետաքրքիր նորություններ եմ ես լսում ագրարային համալսարանից, ու այդ ամեն ինչը անընդհատ կապվում է հենց քո անվան հետ։ Մի քանի բան կասես, ընդհանրապես ինչ է արվում, ինչ փոփոխություններ է սանում, կամ ընդհանրապես ձեր թիմը ինչ է հիմա փոխում ագրարայինում, որ ինքը դառնում է տենց ավելի ու ավելի գրավիչ փաստորեն։ Հա, շատ լավ։ Նու հիմնական կարելի ասել այդ ինստիտուցիոնալ փոփոխությունները սկսեցի ռեկտոր ընտրվելուց հետո։ Իհարկե նորարարական այդ կրթական ծրագրերը իրականացրել եմ նաև մինչև ռեկտոր ընտրվելը, որովհետև այդ լինելով ագրոբիզնեսի դեպարտամենտի տնօրեն կամ ղեկավարելով նաև հիմնադրամ, որը որ նորարարական կրթական ծրագրեր իրականացնում Ամերիկայի, Եվրոպայի այդպես ֆոնդերի հետ եւ զարգացման ծրագրերի հետ,
կարողացել ենք մենք այդ ճկունությունը ունենալ եւ այդպես նորարարական ծրագրեր փորձարկել եւ տեղայնացնել Հայաստանում ագրարային համասարանում եւ տեսնել թե օրինակ ինչ արդյունքներ ենք մենք ստանում եւ երբ որ արդեն ռեկտոր ընտրվելուց հետո կարելի ասել հնարավորություն ունեցա այս ամբողջը ավելի մեծ մասշտաբով իրականացնել տեղայնացնել այն ինչ որ մենք փորձարկել էինք ճշգրտել էինք ագրոբիզնեսի դեպարտամենտում մեր փորձի վրա կարողացա արդեն նաև ինստիտուցիոնալ ագրարային համասարանում արդեն մեծ ռեֆորմների համատեքստում, հա, ես ավելի շատ դա դիտարկում եմ ոչ թե ռեֆորմներ, այլ տրանսֆորմացիա, որովհետև ագրարային համասարանը այս պահին ամբողջովին տրանսֆորմացիոն process-ների մեջ ենք, այսինքն մեր մոտ ոչ թե ուղղակի այդպես անհատական բարեփոխումներ ենք իրականացնում, այլ կարելի ասել ամբողջովին տրանսֆորմացնում ենք համասարանը որպես ագրոտեխնոլոգիական կրթության եւ գիտության գերազանցության կենտրոն։ Այդ դա է մեր տեսլականը, որպես ագրոտեխնոլոգիական կրթության գիտության գերազանցության կենտրոն, եւ տարբեր ուղություններով ենք մենք այդ բարեփոխումները իրականացնում, որը որ այսպես տրանսֆորմացնելու է եւ այսինքն դու քանի որ դու էլ այդտեղ շատ բան չես լսել կամ լսել ես միգուցե ավելի նաև բացասական իմիջի հետ կապված, հեղինակության հետ կապված, այսինքն մենք տանում ենք այդ ստերեոտիպների կոտրումը, տանում ենք այդ վերաբրենդավորման, վերադիրքավորման աշխատանքները, հանրահռչակման աշխատանքները, որ ագրո մասնագիտությունները, ագրոտեխնոլոգիական մասնագիտությունները ավելի գրավիչ լինեն, և որովհետև այսօր բավականաչափ մեծ պահանջարկ ունենք որակյալ կադրերի, հա, ագրոտեխնոլոգիական մասնագիտությունների ուղղությամբ։ Իրական նա ինձ թվում է հենց վարկանիշի հարցն է, գիտես, որ ասենք ագրո ընդհանրապես այդ ինդուստրիան իմ ոնց որ ուսման տարիքում տարիներին կամ դրանից առաջ մի խոսքով ես վերջի 10-20 տարվա ընթացքում ոնց որ թե այդքան էլ գրավիչ չի եղել, այսինքն հենց այդ ու համարսանն էլ ոնց որ թե վարկանիշը ամենաբարձր չի եղել, չնայած այնպես չէ որ մնացածը շատ բարձր նվել, բայց ոնց որ այդ թվում նաև ագրարային է, էլի, ու ես քո վերջի մի քանի հարցազրույցներ նայեմ էի, իրական դու ունես բաներ ես ասում, դու ունես նենց ինչ որ լաբորատորիաներ ա բացում, ես պրոյեկտներ եք անում, որ ես ասում եմ ես 20 տարի առաջ համարսան ընդունվելուց միգուցե մտածեի նաև այդ ուղությամբ գնալ, չնայած ոնց որ ագրոթեքի այդ երբևիցե գյուղատնտեսության այդ ոչ մի կապ չեմ ունեցել, բայց այնքան հետաքրքիր ես դու դա ներկայացնում, ու ես ասում նայում եմ, ասում եմ, տես այս վիդեոները օրինակ շատ տարածված չեն, որի համար շատ ափսոսում եմ, ու դրա համար էս մեր զրույցով էլ ենք փորձելու որ ցույց ուշադրությունը գրավել, որ ժողովրդան ահա որ հետարքիր ինչ որ բան աստեղ կատարվում, ստեղծվում, որ մասին մենք ընդհանրապես չգիտենք, ու դրա համար լավ, այդ բարեփոխումներից մի քանի մասին կխոսաս, օրինակ ինչա կոնկրետ արվում։ Հա, շատ լավ, իրականում երևի այդտեղ կարելի ասել բաց թողում, որտեղ երևի այնքան զբաղված ենք աշխատանքով, որ չենք հասցնում հանրահռչակել նաև տեղեկացնել հանրությանը, չնայած որ ինչքան որ կարողանում ենք անում ենք, սկսած դպրոցներից այցելություններ կամ աշակերտներին բերել համասարան, դուք ծնողների հետ շփվել, հա, ներկայացնել, բայց կարծում եմ որ քիչ է, մենք շատ մեծ տեղեկատվական արշավ պետք է անենք, որպեսզի կարողանանք այդպես մեր ասելիքը եւ այս բարեփոխումների մեծ ալիքը, որ տեղի ունենում ագրարային համասարանում, հասցնենք տեղ, որ աշակերտները, ապագա դիմորդները նաև դիտարկեն ագրարային համասարան իր բոլոր հնարավորություններով, ռեսուրսներով, այս մեր նոր ստեղծված լաբորատորիաներով իրենց այդպես կարիերայի ձգտումներին հասնելու համար։ Մի քանի խոսքով ներկայացնեմ ինչ են կարել, կարելի ասել մոտ մի 5 բաղադրիչներով ենք աշխատում մեր ռեֆորմները իրականացնում։ Ամենակարևորը դա արդիական բովանդակության ներդնումն է ագրարային համասարանում, այսինքն մենք միշտ խնդիրներ ենք ունեցել, կարելի ասել այդ արհեստական առարկաների, հա, հնացած մասնագիտությունների կամ ոչ արդիական մասնագիտությունների հին բովանդակության, այսինքն այստեղ մենք շատ կարևորում ենք
արդիական նոր ժամանակակից բովանդակություն բերել համասարան, այսինքն ուսանողը պետք է ստանա նոր ժամանակակից բովանդակություն, այսինքն դասընթացները, առարկաները, կուրսերը, մատերիալները ամբողջը պետք է լինի ժամանակակից եւ ավելին ապագային միտված, այսինքն այն չորացած փոշոտ ինչ որ է բրաշուրաներով, այսինքն նոր գրականություն պետք է լինեն նաեւ բենչմարկ անցած միջազգային բենչմարկինգի ենթարկված մասնագիտական կրթական ծրագրեր, այսինքն այն հին առարկայական ծրագրերը պետք է վերափոխվեն, նույնիսկ մասնագիտությունները պետք է փակվեն, պետք է նորերը բացվեն։ Կարելի ասել մենք դա արդեն իրականացրել ենք, հա, մենք խոշորացրել ենք բազմաթիվ մասնագիտություններ, ստեղծել ենք նորերը, որոնք ժամանակակից արդեն մեր նոր կարելի ասել այս տեխնոլոգիական եւ թվայնացման համատեքստում բավականին մրցունակ են եւ մեծ կարիք կա նման մասնագետների, նման մասնագիտություններ նույնպես առաջարկում ենք, այսինքն առաջինը content ժամանակակից նորարարական բովանդակություն, երկրորդը այդ content-ը պետք է միջավայրում տաս, հա, այսինքն շատ լավ միջավայր պետք է լինի, ուսանողակենտրոն միջավայր, որտեղ ունենք ժամանակակից լսարաններ, ուսումնափորձարական տարածքներ, լաբորատորիաներ, այսինքն ենթակառուցվածքն ենք վերազինել, հա, բավականին աշխատանք ենք արել, իհարկե դեռևս անելիք շատ ունենք, բայց մեկ թվով ասեմ, օրինակ ի վերջին 3.5 տարիների ընթացքում 40-ից ավել ենթակառուցվածք ենք ստեղծել, կարելի ասել, շատերը չեն եղել, եւ հիմնանորոգել, հա, այսինքն հին հնամաշ լսարաններից, լաբորատորիաներից անցում ենք կատարել ավելի նորարարական, ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցված լսարաններ, ուսումնական տարածքներ։ Սա այդ երկրորդն է, այդ ենթակառուցվածքային կտորը, որը որ նաև շատ գրավիչ է դարձնում նաև ագրո այդ տեխնոլոգիական կամ ագրարային մասնագիտությունները։ Այսինքն դրա համար ֆինանսները եղել են։ Դրա համար ֆինանսները չեն եղել, դրա համար բավականին մեծ աշխատանք ենք տարել մեր գործընկերներին, համոզելով միջազգային, հա, միջազգային զարգացման ծրագրերին, դիմելով, կարևորելով, որ այս հարցը շատ կարևոր է երկրի համար, համասարանի համար, ագրո ոլորտում բարձրակարգ մարդկային կապիտալ ունենալու համար։ Այսինքն այստեղ շատ հեշտ է ասել 40-ից ավել լաբորատորիա ստեղծել ենք լրիվ զրոյից կամ հիմնանորոգել ենք, բայց դրա տակ ահռելի ծավալով աշխատանք է։ Շատ աշխատել ենք մեր բարերարների հետ, Սպյուրքի, այսինքն կարողացել ենք մեր network-ը այսպես բերել եւ նաեւ համատեղ հետաքրքիր ծրագրեր իրականացրել մեր Բոստոնից, Նյու Յորքից, Ֆրեսնոից, Կալիֆոռնիայի մեր ընկերներն են օգնել։ Так, երրորդը դա դասախոսների վերապատրաստումն է։ Այսինքն եթե դու ունես նորարար բովանդակություն, ունես շատ լավ տարածք, բայց ովքեր են այդ դասախոսները, որոնք պետքա արդեն ժամանակակից բովանդակություն տան։ Այստեղ մենք խնդիրներ ենք ունեցել, որովհետև բավականին մեծ թվով դասախոսներ եղել են թոշակային տարիքի, հա, ես հիշում եմ, որ նորեի ռեկտոր ընտրվել 300-ից ավել դասախոսներ ունենք, ովքեր 65-ից բարձր են իրենց տարիքը։ Իհարկե, եթե մենք խոսում ենք նոր տեխնոլոգիաների, հա, թվայնացման, ասենք ժամանակակից լուծումների մասին, շատ դժվար կլինի, հա, այդ նման դասախոսների այդ տարիքով դասախոսներ հետ իրականացնել։ Մենք բավականին մեծ վերապատրաստման ծրագրեր իրականացրեցինք դասախոսա պրոֆեսորա դասախոսական ազնակազմի հետ, ինչև հիմա շարունակվում է։ Սկսած ոչ միայն մասնագիտական վերապատրաստումներից, այլ նաև, իհարկե, թվային գրագիտություն, հա, լեզուների ուսուցում, այդպես ավելի data science-ի հետ, տվյալագիտության հետ կապված աշխատանքներ, որ իրենք դիրապետեն նաև գործիքների, որ կարողանան նաև իրենց աշխատանքը առօրյա ավելի հեշտ իրականացնեն։ Սա էլ շարունակական process է դասախոսների մշտական վերապատրաստումները։ Բավականին շատ շարժունության հնարավորություններ ունենք, այսինքն եթե մեր դասախոսները լեզուներ իմանան, կարող ենք բավականին մեծ հնարավորություններ ստեղծել մեր գործընկեր եվրոպական, ամերիկյան համասարաններում, որպեսզի վերապատրաստվեն արտ երկրում։ Այսինքն ընդհանրապես պետք է դա լեզու իմանալ, որպեսզի կարողանալ մասնակցել, այսինքն հնարավորությունները շատ են։ Ունենում ենք դեպքեր, երբ որ մենք հայտարարում ենք օրինակ 4 կամ 8 տեղ, կարողանում ենք համալրել 6-ը, նույնիսկ թափուր տեղեր են մնում։ Դրա համար մենք միշտ խրախուսում ենք, որ լեզուներ սովորեն։ Ուրեմն 4-րդ բաղադրիչը դա արտադրության հետ կապն է, մասնավոր հատվածի հետ։ Այսինքն մենք պետք է մշտապես
կապ ունենանք ագրոբիզնեսի ոլորտի, գյուղատնտեսության հարակից ոլորտի գործատուների հետ։ Ասենք մենք միշտ խոսում ենք, չէ՞, որ համասարան գործատու կապը միշտ խնդիրներ ունի, հա։ Մենք էստեղ նաև ավելացնում ենք կրթություն, գիտություն եւ արտադրություն կապը, նաև վերջում նաև խորհրդատվություն։ Այսինքն այս կապի ուժեղացումն է, որպես նաև մենք համարում ենք այդ բարեփոխումների մեջ։ Մեր ուսումնական պլանների փոփոխությունները մենք արել ենք գործատուների հետ։ Այսինքն գործատուների հետ նստել ենք, քննարկել ենք, թե օրինակ ապագա ագրոնոմը ինչ հմտություններ պետք է ունենա, հա, ինչ կոմպետենցիաներ պետք է ունենա, ինչ կարողություններ, այդ նոր ամբողջովին փոխել ենք դա։ Այսինքն չենք նստել 4 պատի մեջ, ասենք սենյակում, ինքնուրույն որոշել, որ այնուակ այս առարկան պետք է դասավանդվի, հա, կամ հարմարեցնենք, թե այդ պահին ինչ հնարավորություններ ունենք, հա, դասախոսական կազմի մեջ։ Եվ վերջինը կարելի ասել, դա նաև այդ կապի մեջ ավելացնեմ, այդ 4-րդ բաղադրիչի մեջ շատ կարևորում ենք գիտության առևտրայնացման հարցը, որը էլի երկար տարիներ կարելի ասել շատ քիչ աշխատանք է տարվել այդ ուղղությամբ։ Մեր գիտնականները լավ աշխատել են, հրապարակվել են պատենտներ, գյուտեր եւ այլն, այդ մնացել է դարակների մեջ, հա։ Ես շատ ցավում եմ, որ ասենք այդ մեր պատենտների այդպես այդ կապոցի այդ փաստաթղթերը նայելուց տեսնում եմ, որ օրինակ մենք հետաքրքիր նորարար գաղափարներ կար, որը որ օրինակ 10-15 տարի առաջ դրա վրա այդպես կոմերցիալիզացման, ասենք վենչուրային, հա, այդ ֆոնդերին դիմեին կամ բիզնես հրեշտակներին դիմեին հնարավոր էր ֆինանսավորվել եւ նաեւ խնդիրներ լուծվել մեր հայրենի տնտեսության մեջ, բայց դրանք ցավոք սրտի հնացել են արդեն, ուշացել ենք արդեն, հա, որպեսզի դրանք առևտրայնացնենք։ Հիմա շատ մեծ ուշադրություն ենք դարձնում, դերևի գիտեք նաեւ, որ նաեւ բարձր տեխնոլոգիական նախարարությունն է նաեւ ուշադրություն դարձնում, այսինքն գիտության առևտրայնացումը մեր այդ բաղադրիչներից մեկն է։ Եվ վերջինը, որը որ այդպես ագրոթեքը դուք լսել եք, սա ագրոտեխնոլոգիական եւ կենսաթեխնոլոգիական ինկուբատորների ստեղծումն է, այսինքն ստեղծել հարթակ նորարարական, հա, բիզնեսների ձևավորման, ստարտափների ձևավորման համար եւ խթանել ձեռներեցությունը, ինովացիոն եւ ձեռներեցության այս ընդհանուր մտածելակերպի տարածումը եւ մաս կազմել այդ ստարտափային տեխնոլոգիական էկո համակարգի, հա, այս 5 կարելի ասել ուղություններով ենք հիմնականում տարել մեր տրանսֆորմացիան։ Ահռելի ինչ-որ մեծ աշխատանքի մասին է խոսքը, ես ասես լսում եմ, ընդհանրապես ինչ-որ տես լրիվ տրանսֆորմացիա է ենթարկվել համալսանը։ Ու չգիտեմ, լիքը հարց ունեմ բնականաբար, բայց technology transfer office-ի մասին էր խոսքը, հա, օրինակ որ ասում ես այդ, այսինքն գիտելիքները կա, որ պետքա փորձել նաև առևտրայնացնել։ Այո, շատ լավ նշեցիք, ճիշտ է, մենք դեռևս չունենք այդ տեխնոլոգիաների transfer-ի office-ը, բայց գիտության առևտրայնացման մեջ ինքը բավականին կարևոր կտոր է։ Նու այստեղ հիմա քննարկումներ են գնում էկոնոմիկայի նախարարության հետ, քննարկում կա, որ միգուցե լինի մեկ այսպես ազգային կենտրոն, knowledge transfer-ի կենտրոն լինի, եւ մենք բուհերով կհամագործակցենք այդ կենտրոնի հետ, որովհետեւ զուտ կարողության առումով յուրաքանչյուր բուհ դժվար է ունենալ, հա, այդ գիտության կամ այդ տեխնոլոգիաների փոխանցմանը transfer office-ը, դա էլ կարծում եմ ված գաղափար չի, բայց հենց այստեղ աշխատանքներ են պետք տանել, հա, այսինքն այդ IP քաղաքականության հետ կապված, հա, մենք ինչ հարաբերություններ պետք է ունենանք գիտնականների հետ, հա, այդ այս ուղությունների վրա պետք է իհարկե աշխատանք տանել։ Այդ օֆիսը բայց կարծեմ ունեն, չէ՞, այսինքն Հայկ Մարկարյանը այդ նորարարության եւ ձեռներեցության զարգացման կենտրոն, հա, ով որ YouTube-ով է հիմա նայում, իրանց մոտ էս վերևը, սենց այդ հղումը վերում է այդ էպիզոդի, հա, իրանք այսինքն հենց ոնց հասկանում, հենց այդ գործով են զբաղվում, այսինքն որ այդ գիտելիքը ինչ-որ մի ձևի նաեւ առևտրայնացվի։ Այսինքն մենք ակնկալում ենք, որ ավելի ակտիվ համագործակցություն լինի բուհերի, այսինքն բուհական կարելի ասել այդ ինկուբացիոն, ակսելերացիոն կենտրոնների եւ գիտական արդյունքի առևտրայնացման այդ հնարավորությունների եւ այդ նման կենտրոնների հետ։
միգուցե ապագայում նաև այնքան ակտիվ լինենք, որ յուրաքանչյուր բուհ նաև իր փոքրիկ այդ knowledge transfer office-ը ունենա։ Հա։ Եթե կլինեն նաև խնդիրներ, կապ կպահենք նաև այդ ազգային կենտրոնի հետ։ Դա դեռևս քննարկվում է։ Հասկացա։ Վարդան ջան, ես գիտեմ, երբ որ ինչ-որ մեծ փոփոխություններ է արվում, շատ հաճախ նաև դրան ինչ-որ ոնց որ բանա, խոչընդոտներ է, հա, ստացվում։ Այսինքն մարդիկ միշտ չի որ ուզում են փոխվեն, իրանք ինչ որ բանի սովոր են, հա, մեկին ինչ որ մյուսը գալիս ասում է, չէ, հիմա ամեն ինչ փոխվում է։ Այ ոնց է ռեակցիան քո այդ փոփոխությունների նկատմամբ, բոլորը սիրով ընդունում են, ուզում են փոխվեն, ուզում են սովորեն, թե ինչ որ խնդիրներ կա այդ առումով։ Հա, դա իհարկե տարբեր օղակներում խնդիրներ միշտ եղել են։ Իհարկե այն այդպես այնպիսի օղակներում, որտեղ ավելի շատ այդ կարծրատիպերն են եղել եւ չեն ուզեցել կոմֆորտ զոնաներից դուրս գալ եւ փոփոխվել, վերապատրաստվել, իհարկե այդպես բարիերների հանդիպել ենք, բայց քանի որ այդպես հաշվի առնելով բուհի այդպես է տարի, մի քանի տարի առաջ եղած այդ հեղինակության վարկանիշի, այսինքն այդ ուսանողների հոսքի կամ կրթության որակի եւ այլ, այս ամեն ինչը, այսինքն այն ճանապարհային քարտեզը եւ այն տեսլականը, որ առաջարկվել է, հա, այդպես ագրարայինի մեծ թիմին, հիմնականում դրական է ընդունվել։ Այսինքն բոլորը ընկալել են եւ հասկացել են, որ այո, մեզ պետք է փոփոխություններ, մենք պետք է ժամանակին համընթաց քայլենք, մենք տեսնում ենք, որ ամբողջ աշխարհը այդպես մեծ քայլերով, կարելի ասել այդ բարձր տեխնոլոգիական թվայնացման ուղղությամբ է գնում, իրականում այդ արդյունաբերական հեղափոխությունը նաև գյուղատնտեսության մեջ է տեղի ունեցել, հա, մենք այդպես կոչում ենք իրեն որպես գյուղատնտեսություն 4.0, եւ պետք է հաշվի նստենք դրա հետ, այսինքն որ տեխնոլոգիաների կիրառումը իհարկե գյուղատնտեսության մեջ պետք է իրականացնել, եւ մենք չենք կարող հիմա պատրաստել ուսանողների, որոնք պահանջարկված չլինեն, ասենք իրանք ավարտելուց հետո, այսինքն մենք հենց դա ենք տարածել, եւ այդ բարեփոխումների հիմքում հենց նշված է եղել այդ տեխնոլոգիական զարգացումները, հա, օրինակ սենսորների կիրառումը, IoT կամ արհեստական բանականության կամ մեքենայացված ուսուցման տեխնոլոգիաները լայնորեն կիրառվում են արդեն ագրարային ոլորտում, ագրոպարենային, դրոնների, արբանյակների, այդ ուղահայաց գյուղատնտեսության, ճշգրիտ գյուղատնտեսության, այս բոլորը արդեն բարձր տեխնոլոգիաներ են, դրանք միայն գյուղատնտեսություն չի։ Եվ այս առումով բոլորը մեր գործընկերները, այսպես ագրարայինի մեծ ընտանիքը ընկալել է եւ ընդունել է, որ այո, մեր այսպես որթեգրած ճանապարհը տրանսֆորմացիայի, դա ճիշտ ուղի է, եւ այսպես լծվել ենք այդ գործին, հա, որպեսզի կյանքի կոչենք այս ծրագրերը։ Իրական ես էլ եմ ասում, որ պատրաստվում եի, հա, մի քանի վիդեո նայեցի այդ բաների, ինտենսիվ այգիների, ինչ որ այդ smart ferman-ների բան, ինձ համար այնքան նոր է այդ ամեն ինչը, այնքան հետաքրքիր է, որ տենց օրինակ հիմա օրինակ մեր դիտորդներն էլ, հա, եթե օրինակ YouTube-ում նայեն ինտենսիվ այգիներ կամ այդպես ինչ որ ելակների այդ ինտենսիվ բաները, որ տեսնում ես այդպես ինչ որ տարբեր շերտերով ելակներ են, կամ ուղայած գյուղատնտեսության մոդելը, դա vertical farming-ի մոդելը։ Հա, այսինքն որ չես մինիմալ տարածությունից ինչ որ մաքսիմալ օգուտ ես քաղում, չէ, ու այդ ամեն ինչը ոնց որ ջրելը, չգիտեմ, այդ դեղերը, ավտոմատացված, ավտոմատացված է, ես մի հատ ինչ որ լրիվ ուրիշ աշխարհ, լրիվ ուրիշ պատկերացում է, որի մասին ուղղակի քիչ է խոսվում, այսինքն մենք միջև էլ դա չենք հասկանում, ու ես օրինակ ինչքան գիտեմ ծնելբեկը, չէ, այստեղ ինչ որ տոնաներով արտադրվում է, ու այդ ամեն ինչը արտահանվում է նաև այդ թվում նաև Եվրոպա, որովհետև օրինակ գերմանացիները, իրանք օրինակ խելագարված են, հա, իրանք հենց գալիս է ծնելբեկի սեզոնը, հերթեր են կանգնում ու շաշած սիրում են, ես ու պարզվում է այդ թվում նաև Հայաստանից է գալիս այդ ամեն ինչը։ Համար սուպեր հետաքրքիր է։ Իսկ այդ լաբորատորիաներից մի քիչ ասա, հա, ես օրինակ գիտեմ, կարծեմ գարեջրի, չէ՞, լաբորատորիա։ Հա, պատմեմ, իրականում շատ են այդ լաբորատորիաները։ Հա, մի քանի օրինակներ բերեմ, լի մի քանի ամիս առաջ են գործարկել։
բավականին շատ այդպես հայտնի է արդեն մեր հացի հրուշակեղենի շոկոլադագործության լաբորատորիան, ինքը ոչ միայն ուսումնական, հետազոտական, այլ նաև կարճաժամկետ դասընթացների համար ենք օգտագործում, օրինակ մարդիկ, ովքեր ուզում են օրինակ հացաթխման տեխնոլոգիա իմանալ կամ հրուշակեղենի կամ եվրոպական քաղցրավենիքների կամ կրուասան եւ այլն, հա, ինչպես նաև շոկոլադի, այդպես բավականին շատ այդպես հաջող գնում է այդ ուղղությունը։ Այսին վաճառում էլ է, դա։ Չէ, մենք դեռ չենք վաճառում, այս պահին պատրաստում ենք մասնագետներ, այսինքն ստեղծել ենք շատ լավ միջավայր բարձրակարգ մասնագետներ պատրաստելու համար, այսինքն ուսանողները իրենց տեսական կուրսին զուգահեռ իրենք իրենց ձեռքով հաց են թխում, քաղցրավենիք են պատրաստում եւ շոկոլադ են պատրաստում, այսինքն իրենք արդեն կարելի ասել պատրաստի կադր են դառնում եւ իրենց շատ արագ գտնում են իրենց տեղը, հա, ասեմ, որ դասընթացների մասնակիցների մեծ մասը շատ արագ աշխատանքի է տեղավորվում, նաև ունենք շատ լավ դեպքեր, երբ իրենք են ստեղծում իրենց փոքր բիզնեսը, հա, հա, հարևան է այդ լաբորատորիայի, գարեջրագործության եւ խմորման տեխնոլոգիաների լաբորատորիան է ուսումնական, այստեղ ավելի այդ craft գարեջրագործության տեխնոլոգիա ենք սովորեցնում, արդեն մի քանի ռաունդ այդպես եփել ենք մեր գարեջուրը, բավականին լավ է ստացվում, թորման տեխնոլոգիաներ են սովորում եւ շուտով կհայտարարենք այդ craft գարեջրագործության կարճաժամկետ կուրսեր, այսինքն ոչ միայն ուսանողների համար կլինի, այլ նաեւ նրանք, ովքեր ուզում են օրինակ այդ ուղղությամբ միգուցե բիզնես ունենան, հա, ստարտափ ունենան, իհարկե այստեղ շատ կարևոր է նաև գարեջրագործության նոր ապրանքների ստացումը, մենք ունենք շատ լավ գաղափարներ, որ պետք է մեր ուսանողների հետ եւ դասախոսների հետ աշխատենք նոր ապրանքների ստեղծման առումով, այսինքն յուրաքանչյուր մեր լաբորատորիա այս ուղղությամբ որ լինելու է, ինքը պետք է լինի արտադրանքների փորձարկման, հա, փորձարարական կենտրոններ, այդ product development-ը դրսում որ կոչված են, շատ են անում դրսի համասարանները, շուտով մենք էլ կունենանք, այսինքն եթե կա գաղափար, ուսանող ունի նոր product-ի գաղափար, ինքը կարող է հանգիստ մեր լաբորատորիաներում իրականացնել։ Իսկ օրինակ ուսանողի մոտիվացիան ինչը պետքա լինի, որ ինքը գա ագրարային համալսարան, սովորի, ենթադրենք բակալավրատում, հա, մի քանի տարի, եթե ու հետո ենթադրենք գնա ինչ-որ բեյքերիում, ինչ-որ թխի, հա, ինչ-որ, չգիտեմ, կրուասանների գծով մասնակցել, եթե դա հնարավոր էր նաև, ասենք, մի քանի ամսվա կուրսերի ընթացքում այդ ամեն ինչը սովորել, թե հնարավոր չի։ Տեսեք, շատ կարևոր հարց եք տալիս, որովհետև արդեն ժամանակները փոխվել են եւ ուսանողները ուզում են շատ արագ այդ կրթությունը ստանալ, իրականում հնարավոր է մի քանի ամսում այդպես ինտենսիվ դասընթացներ անել, եթե նաև այդ պրակտիկ բաղադրիչը նույնպես մեջը կա, առավոտից իրիկու նաև փորձարկել, թխել, փչացնել, նորից անել, սովորել եւ գնալ առաջ, բայց եթե մենք արդեն մենք բազային այդպես գիտելիք ենք ուզում տանք պարենամթերքի տեխնոլոգիաների, հա, ասենք սննդագիտության եւ տեխնոլոգիաների, դա արդեն շատ լուրջ մասնագիտություն է, դրանից հետո հաջորդ փուլը, եթե ցանկություն կա ավելի գիտական ուղղությամբ գնալ, այդ մի քանի ամսվա կուրսը դա հերիք չի, արդեն պետք է կոնկրետ հետազոտական, ուսումնափորձարարական այդ ուղղությամբ գնալ, եւ բայց մենք զուգահեռ, քանի որ աշխատաշուկայում շատ մեծ պահանջարկ կա մասնագետների, զուգահեռ մեր ուսումնական պլանները բարեփոխելով եւ արդեն ավելի պրակտիկ, հա, աշխատանքային կիսամյակը ներդնելով, այդ բակալավրիատի կրթությունն էլ ենք դարձնում շատ ավելի պրակտիկ, դինամիկ, հա, օրինակ 4 տարվա, օրինակ մենք միակ համասարան ենք, որ 4 տարվա բակալավրիատի մեջ մի ամբողջ կիսամյակ աշխատանքային պրակտիկա, այո, աշխատանքային, այսինքն ոչ թե ուղղակի պրակտիկա, մենք գիտենք տարբեր համասարաններում զուտ այդ պրակտիկայի կոչված է ինչա, այսինքն մենք իրականում տենց պրակտիկայի մշակույթ, ինչպես ինքը ընդունված արևմտյան համասարաներում չունենք, այսինքն internship-ը ենք ավելի շատ, paid internship-ն է, այսինքն վճարովի պրակտիկան, երբ որ ուսանողը միանգամից կարելի ասել անցնում է աշխատանքի եւ պայմանագրով եւ վճարովի եւ այսպես սպասելիքներ եւ ակնկալիքը գործատուից եւ համասարանի պարզ են բոլորի համար, այսինքն արհեստական չի արվում, որ ուսանողը գնաց պրակտիկայի, հետո փախավ գնաց կամ
վերջում էլ օրագիրը ստորագրեցին, գնահատականը տվեցին եւ այլն։ Չէ, մենք այսպես պրակտիկային նոր մշակույթ ենք ներդրել։ Դա աշխատանքային paid internship-ն է պայմանագրով, որը կարելի ասել իրենց շատ արագ ինտեգրում է աշխատաշուկայի հետ, շատ շուտ ավարտելուց հետո շատերը նաև այդ աշխատանքային պրակտիկայից հետո մնում են եւ նաեւ աշխատանքի առաջարկ են ստանում։ Ու ոնց հասկացա, ինչ պայմանագրեր ունեք, հա, տարբեր ինչ-որ կազմակերպությունների հետ։ Այո, պայմանագրեր ունենք։ Եթե ճիշտ հա հաց գինեգործարանների հետ, ագրոնոմիական ուղղության, ջերմատնային տնտեսություններ, այդ նշեցիք ինտենսիվ այգիների ներդրումներ կան, ընկերություններ, որոնք արդեն կարելի ասել, այսպես հերթ են կանգնում եւ խնդրում են, որ մենք մեր ուսանողներին այդ աշխատանքային կիսամյակի համար մենք իրենց ուղարկենք։ Մեր օրինակ երրորդ կուրսի ագրոնոմները մենք ամբողջովին այսպես տեղավորել ենք իրենց այդ աշխատանքային կիսամյակում վճարովի պրակտիկայի այդպես ծավալչապով եւ շարունակելու ենք տարբեր հա գինեգործարանների հետ, չգիտեմ, պարենամթերքի վերամշակման ձեռնարկություններ, ագրոճարտարագիտական ուղղություններով։ Սա նոր է, դժվար է, մարտահրավեր է նաեւ, որ մենք գտնենք բավականաչափ քանակով գործատուներ, որոնք կընկալեն այդ ծրագրի կարևորությունը, կհասկանան, որ այստեղ սա նաև իրենց համար է արվում, այսօր բոլորը ասում են մասնագետներ չունենք, աշխատող չկա եւ այլն, բայց ասում ենք սա հենց ամենակարճ ճանապարհն է ուսանողին տալ հնարավորություն ինտեգրվելու նախ իր այդ կորպորատիվ կուլտուրի մեջ, հա, մշակույթի մեջ, հետո այսպես տեղում, հա, աշխատանքի վրա հիմնված ուսուցման միջոցով տալ այն բավարար, այսպես այն գիտելիքը, փորձը, կարողությունը, որ հետո արդեն ուսանողը կարողանա հանգիստ առանց կաշկանդվելու նաև CV-ի մեջ գրելու, կգրի, որ աշխատանքային փորձ ունեմ։ Դա իհարկե, հա, որտեղ ամենամեծ խնդիրներից մեկն է, չէ՞, որ ավարտում են փորձ ունեցած, իսկ հիմա արդեն մեր ուսանողները կարողանան գրել, որ իրենք հենց փորձ ունեն։ Իսկ գործատուների ընդհանրապես ոնց է վերաբերմունքը այդ ամեն ինչին, ասենք, որ ասում ես ոչ բոլորն են անցալում կամ այո, տարբեր է, ասենք դուք եք գնում հենց իրանց բացատրական աշխատանք ենք տանում բոլորի հետ, հուշագրեր ենք կնքում, որովհետև գործատուների մի խումբ կա, որոնք որ ասում են դա մեր համար ժամանակի կորուստ է, մենք այդքան ժամանակ չունենք, շատերը ասում են նույնիսկ դուք պետք է մեզ վճարեք։ Մենք աշխատում ենք այդ գործատուների հետ, գործ չունենք։ Հա, տեսեք ինչու, նու մանավանդ դուք էլ դրսում եք ապրում, գիտեք ընդհանրապես ինչքան կարևոր է, որ գործատուները այդպես գրկաբաց ընդունեն ուսանողներին, որովհետև իրենց ապագա գործընկերներն են, այսինքն եթե իրենք համասարանի հետ համատեղ ներդրում են անում այդ ուսանողների մեջ, հա, իրենց բարձրակարգ մասնագետ դառնալու գործի մեջ, հետո ավելի հեշտ են գտնում իրենց ապագա գործընկերներին։ Բացատրական աշխատանքներից հետո մենք իրոք բավականին լավ արդյունքներ ենք ունենում եւ օրինակ գինեգործարանների հետ արդեն ունենք պայմանագրեր հենց աշխատանքային կիսամյակի հետ կապված։ Սա մշտական շարունակական աշխատանք է լինելու, որ այդպես իրենք հասկանան, ընկալեն, որ սա նաեւ իրենց համար է օգուտ։ Սա ուղղակի իրենք չեն օգնում համասարանին, սանում նաև իրենք օգնում են իրենց, որովհետև ապագայում եթե այդ գործարանը զարգանում է, հա, կադրերի պակաս միշտ կա, մանավանդ բարձրակարգ կադրերի հետ կապված, սա մի շատ լավ ճանապարհ է, որպեսզի իրենք կարողանան հասկանալ այդ կադրերը։ Օրինակ գինեգործությունը մեզ մոտ մի քանի չեմ հաստատ չգիտեմ երբ է սկսել, բայց բավականին ակտիվացավ, չէ՞, մի քանի տարի առաջ, ու 14-15 թվականներից ակտիվացավ։ Ու այդ ժամանակ անթատ լսում էի, որ ինչ-որ տեխնոլոգիաներ են գալիս արտասահմանից, Ֆրանսիայից, Իտալիայից, ու ոնց հասկանում, իրանք էլ բավականին մեծ ազդեցություն ունեցան այդ ինդուստրիայում։ Այո, ես գիտեմ, իրանք մեջ իմաստը եղան թե չէ, բայց բոլոր դեպքերում որոշակի ինչ-որ ուղղորդեցին, հա, մեր ոնց այդ ճիշտ ուղությամբ։ Այդ պրակտիկան կարակ իր արվի ընդհանրենք մնացած ուղություններով սանդամաթերքի ու հիմա էլ կատարվում է, ասեմ, որ մենք անմասն չենք մնացել այդ գիտելիքի փոխանցման ճանապարհի, մանավանդ գինեգործության եւ գինու բիզնեսի, երբ որ սկսվում էր այդ զարգացումները, հա, կարելի ասել 2013-14 թվերից, երբ որ նոր գալիս էին, հա, իտալացի, ֆրանսացի գինեգործներ եւ այստեղ մի խնդիր կար, որ երբ որ այդ մասնագետները բարձրակարգ գալիս էին,
իրենց գիտելիքը փոխանցելու ժամանակ տեսնում էին, որ այդ տեղի մասնագետները եւ իրենք տարբեր լեզուներով էին խոսում։ Այսինքն այստեղ իրենց այդ նոր գիտելիքը, նոր փորձառությունը այդ փոխանցելու ժամանակ բավականին խնդիր կար, որովհետեւ տեղերում մենք չունենք բավարար չափով բարձրակարգ մասնագետներ գինեգործության, խաղողագործության, գինու բիզնեսի ոլորտում։ Եվ այդտեղ գաղափար ծագեց ստեղծել Երևանի գինու ակադեմիան, որի համահիմնադիրներից մեկն եմ ես, եւ 2014 թվականին, որ հիմնեցինք, հենց այդ գաղափարը այդ ագրոբիզնեսի ուսուցման դպրոցի փորձի հիման վրա, բազայի հիման վրա ստեղծել ժամանակակից ստանդարտներին, հա միջազգային ստանդարտներին համապատասխան, այդպես գինեգործության ոլորտի կրթություն տվող մի կենտրոն, որը որ շատ արագ դինամիկ կերպով, այդպես ավելի ճկուն կրթական այդպես տեխնոլոգիաներով կարողանանք շատ արագ գինեգործների եւ գինու բիզնեսի մասնակիցների պատրաստել։ Եվ ստեղծվեց, եւ մենք եվրոպական համասարանների հետ, այստեղ Գայզենհայմի համասարանին պետք է շեշտեմ, որտեղ իրենք են հավաստագրել մեր գինեգործություն եւ գինու բիզնես ծրագիրը անգլերեն լեզվով 3-օյան ժամերին։ Մենք կարողացանք այդպես մի քանի սերունդ պատրաստել շատ արագ, ովքեր հիմա հաջողությամբ մտել են գինու ոլորտ, գինու բիզնես եւ աջակցում են այս գինու ռենեսանսին, հա, կարելի ասել, հա։ Ու շատ հպարտանում եմ, երբ որ, չգիտեմ, անցնում եմ Սարյանով, հա, այդ գինու բարեր, ռեստորաններ կամ մտնում եմ գինեգործարաններ, գինեգործները տեսնում ես արդեն մեր շրջանավարտներն են, էլի, այս առումով։ Ահա, սուպեր։ Այս արդյունքն ես տեսնում, արդյունքը արդեն տեսնում ես։ Այդ որոշ էլեմենտներ իրականացվել է նաև ագրոնոմիական ոլորտում, հիմնականում ջերմատնային ագրոտեխնոլոգիաների ոլորտում, որտեղ էլի միջև հիմա էլ գալիս են մասնագետներ դրսից, բայց էլի այդ գիտելիքի փորձի փոխանցման առումով էլի խնդիրներ կան, որովհետև մենք պետք է ագրոնոմների նոր սերունդ կրթենք, որոնք որ բավականին լավ տիրապետում են այդ ջերմատնային տնտեսության, հա, կառավարման հիմունքներին, որ նաև շատ ավելի արդյունավետ լինի դրսից հրավիրված էքսպերտների հետ աշխատանքը, որովհետև մեր ներդրողները մշտապես չեն կարող բերել նման top մասնագետների Հոլանդիայից, կլինի Իտալիայից, կլինի Եվալ, եւ աստղաբաշխական աշխատավարձեր են վճարում։ Այսինքն մենք պետք է նոր սերունդ պատրաստենք։ Կարող են իրենք որպես կոնսուլտանտներ մնալ, բայց այդ ամբողջ աշխատանքը տեղում պետք է, կարելի ասել, մեր այդ մարդկային կապիտալը պետք է ունենանք, մասնագետների բանակը պետք է ունենանք։ Եթե խոսանք հենց այդ նոր սերնդի մասին, որոնք որ պետք է դառնան հենց այդ մասնագետների բանակը, իրանց վերաբերմունքը ո՞նց է։ Դու օրինակ տեսնում ես, որ հետաքրությունը իրանց կողմից մեծանում է, կամ են ուսանողները, որոնք որ ձեր մոտ սովորում էին, չգիտեմ, առաջադիմությունը ավելանում է, իրանք ավելի հետաքրքրված են այս ամեն ինչով, ընդհանրապես ոգևորություն կա ուսանողների շրջանում, թե ո՞նց այդ դրա մասին ինչ կասես։ Տեսեք, ուրեմն այդ կարճաժամկետ դասընթացները, երբ որ հայտարարում ենք, բավականին մեծ ոգևորություն կա։ Ավելի շուտ ոչ թե ուսանողների շրջանում, այլ բոլոր նրանք, ովքեր ուզում են իմանալ ջերմատների բիզնեսի մասին, ինտենսիվ այգիների մասին, խելացի ферմաների մասին, եւ շատ-շատ են դիմորդները, ովքեր ուզում են գաղափար կազմեն, երևի միգուցե մտածում են արժի մտնել այդ գործի մեջ, թե չէ, կամ պետք է իրենք բավարար չափով գիտելիքներ ունենան։ Բայց այդ երևի ոչ թե ուսանողները, այլ ցանկացած, չէ՞։ Ասեք ինչ եմ ասում, այսինքն այստեղ բավականին շատ մեծ հետաքրքրություն կա։ Մյուս կողմից մեր այսպես ուսանողների մոտ, հա, քանի որ այստեղ մենք այդ տրանսֆորմացիոն պրոցեսների մեջ ենք, հա, այսինքն այն ուսանողները, որոնք որ այդպես հեսա արդեն ավարտում էին, հա, իրենք մի քիչ հետ էին ընկել այս նոր տեխնոլոգիաների այդ դիապետելու, հա, այդ կարողություններից, այդ փորձից, գիտելիքից եւ այլն։ Այսինքն այստեղ պետք է իրենց հետ նորից շարունակական կրթության համատեքստում աշխատանք տանել։ Այսինքն
իրենք ամենայն հավանականությամբ այդ կարճաժամկետ դասընթացների միջոցով այդ նորարար տեխնոլոգիաներին կտիրապետեն եւ ավելի պատրաստ կլինեն աշխատաշուկային։ Այստեղ տեսնում ենք հետաքրքրություն, նույնը տեղի ունեցել նաեւ Գինու ակադեմիայում։ Մասնակիցները, այդ առաջի տարիների մասնակիցները, հենց գինեգործություն եւ խմորման տեխնոլոգիաներ ավարտած ուսանողներն էին, հա, իրենք արդեն գինեգործներ էին, բայց քանի որ այդ Գինու ակադեմիայի կրթական ծրագիրը հիմնված էր միջազգային չափորոշիչների եւ այդ արդիական բովանդակության վրա, շատերը լինելով գինեգործ, ավարտելով, ստանալով այդ որակավորումը, եկան եւ վերապատրաստվեցին, կարելի ասել, այս ծրագրերով։ Այսինքն հիմա տեսնում ենք նման աշխատանք այդ առումով, որ այդ ուսանողները նաև կվերապատրաստվեն, կմասնակցեն մեր այդ նորարարական, հա, տեխնոլոգիաներով հագեցած դասընթացներին եւ ավելի պատրաստ կլինեն այսպես նոր մարտահրավերներին, որտեղ պահանջները արդեն տարբեր են։ Նոր, այսպես դիմորդների հետ կապված, հա, գրավչության, ընդունելության դիմորդների հետ կապված, այստեղ ունենք խնդիրներ, այստեղ ավելի շատ խնդիրները կապված են մասնագիտության, մասնագիտական այդ կողմնորոշման, հա, աշխատանքների հետ։ Մենք գիտենք, որ այսպես այդ մոդայիկ ուղություններ կան, հա, տնտեսագիտություն, իրավագիտություն, այս վերջի նաև IT սեկտորի զարգացման հետ կապված ավելի շատ հոսքը գնում է երիտասարդների կամ դպրոցներից կամ միգուցե ծնողներին են ուղղորդում։ Այսինքն պետք է աշխատանք տանել մշտապես դպրոցների հետ, ծնողների հետ, որպեսզի նաև հասցնենք տեղ այն մեսիջը, որ այլևս չկա մի այնպիսի ոլորտ, որը որ բարձր տեխնոլոգիական չի։ Այսինքն դու, այո, կարող ես դառնալ IT մասնագետ, հա, ծրագրավորող, բայց կարող ես քո գործունեությունը ծավալել գյուղատնտեսության մեջ, հա, ագրոբիզնեսի մեջ, որովհետև լայնորեն այս տեխնոլոգիաները կիրառվում են։ Այ երբ որ իրենք շատերը պատկերացնում են, հասկանում են, իրենց համար այդպես շատ գրավիչ է դառնում ագրո ոլորտը, ագրոտեխնոլոգիական ոլորտը, եւ մենք բավականին այդպես շարժ տեսնում ենք, էլի, երբ որ մենք շփվում ենք, հա, դպրոցների հետ, տարբեր ճամբարների այդպես tech week-երին ենք մասնակցել, այդպես տարբեր ֆորմատով մենք ագրոճամբարներ, ագրոքեմփեր եւ այլն, տեսնում ես, որ արդեն ուսանողները կամ այդ աշակերտները անցալում են, հասկանում են, այստեղ աշխատանք ունենք անելու, եւ մենք մի գաղափար ունենք դպրոցներում, ուզում ենք ավակ դպրոցներում այդ ագրոտեխնոլոգիական դասարաններ բացենք, որպեսզի հենց 10-րդ դասարանից իրենց ներկայացնենք, թե ինչ է նորարար գյուղատնտեսությունը, ճշգրիտ թվային գյուղատնտեսությունը, այսինքն ինչպես կարելի է բարձր տեխնոլոգիական գործիքակազմում ինչ-որ խնդիրներ լուծել գյուղատնտեսության մեջ համայնքում, եւ կարծում ենք, որ այդտեղ այդ կողմնորոշման առումով ահագին լավ դրական քայլեր կունենանք։ Բայց իսկ բուհում արդեն այս բոլոր լաբորատորիաների ստեղծումը, ուսումնափորձարական տարածքների ստեղծումը արդեն տանում է այդ մասնագիտության գրավչության բարձրացմանը։ Առաջ օրինակ մեր ուսանողները չեն ունեցել բուհի ներսում հենց ինտենսիվ IG նորարարական բոլոր տեխնոլոգիաներով հագեցած, որտեղ կարող են իրենք պրակտիկա, հենց պրակտիկ աշխատանքներ իրականացնել։ Այսօր դա ունեն։ Այսօր մենք ունենք նորարարական ջերմատուն ագրարային համասանի Բաքում, որտեղ մեր ուսանողները աճեցնում են պամիդոր, ելակ, ծաղիկ, եւ նույնիսկ ունենք փոքրիկ ռոբոտ, որը որ հեռախոսային հավելվածով որոշակի աշխատանքները կատարում։ Արդեն ցույց ենք տալիս, թե օրինակ տեսեք, ռոբոտը դա արդեն բարձր տեխնոլոգիաներ են, չէ, հայթեք է եւ գյուղատնտեսության մեջ օգտագործվում է լայնորեն։ Այսօր մենք ունենք դրոնների լաբորատորիա, ճշգրիտ գյուղատնտեսության կենտրոն։ Ուսանողները կարողանում են արդեն դրոնների միջոցով որոշումներ կայացնել, այսինքն նկարել դաշտը, պարզել վեգետացիոն այդ ինդեքսները, այսինքն այն դաշտի այն հատվածները, որոնք որ որոշակի ստրեսների մեջ են, հա, ողորմման հետ կապված, սնուցման պակասի հետ կապված, եւ հասկանան, թե ինչ խնդիր ունի դաշտը այդ նկարի միջոցով։ Կարողանալու ենք նաև ուսանողներին սովորացնել GIS եւ remote sensing, հա, այդ այդ տեխնոլոգիաները, այդ աշխարհագրական տեղեկատվական համակարգերը։ Եվ սա է հենց այդ նոր տեխնոլոգիաներով
իրենք պետք է իմանան, որ կարող են խնդիրներ լուծել։ Ձեր ֆանտաստիկա, ես իրական մոտ 17 տարի գիտության մեջ եմ եղել, հա, ֆիզիկայի ճիշտ է, բայց ես շատ լավ պատկերացնում եմ, ինչքան դժվար է լաբորատորիա սեթափանել զրոյից, ինչքան թանկ է դա նախ, երկրորդը ինչքան մեծ աշխատանք այդ ամեն ինչը ինձ կարգավորել, որ լավ սկսի աշխատել։ Հենց որ եթե մի քանի լաբորատորիայի մասին է խոսքը, հա, շատ լաբորատորիա, ինչի՞ մի հատ ինչ որ ահռելի աշխատանք է, էլի կատարվում։ Դու մի քանի անգամ նշեցիր տեսլական։ Այսինքն ձեր տեսլականը սենց է, տեսլականի շուրջ եւ այն։ Ես ուզում եմ հասկանամ, ինչքան մեծ է եղել տեսլականի դերը այս սա գործը գլուխ բերելու մեջ։ Կարելի է ասել բավականին մեծ, որովհետև եթե դու չգիտես ուր ես գնում, եթե դու չես կարողանում կոնկրետ այդ ճանապարհային քարտը ունենալ եւ այսպես փուլերի բաժանելով գնալ առաջ, շատ ուղղակի այդպես մի քանի լաբորատորիաներով չի, որ պետք է ասենք, այ տեսեք ինչ տրանսֆորմացիա ենք անում։ Իրականում մենք հենց այդ տեսլականի իմաստը դա է, մենք ուզում ենք դառնալ ապագայի այդպես կյանքի գիտությունների, պրակտիկ կիրառական գիտությունների համասարան։ Մենք ուզում ենք լինել ֆերմերի կողքին, մենք ուզում ենք մեր երկրի պարենային անվտանգության ապահովման առումով մեծ դերակատարություն ունենանք։ Այսինքն սա տեսլականի մաս է կազմում, այսինքն մենք ուղղակի ոչ թե ասում ենք, որ պետք է լինենք ագրոտեխնոլոգիական գերազանցության կենտրոն, այո, լինում ենք, որ ինչ անենք, այսինքն մենք ուզում ենք, որ մեր գիտնականների ստեղծած արտադրանքը, հա, կամ արդյունքը առաջինը ներդրվի Հայաստանում, ինքը օգնի մեր համայնքներին, ինքը բարձրացնի պարենային անվտանգության մեր մակարդակը։ Հետո իհարկե մենք գլոբալիզացիա կա, այսինքն եթե մեր լուծումը կարող է նաև լուծում լինել մեր գլոբալ մարտահրավերների համար, իհարկե մեր գիտնականները մեծ շուկա է, ագրոթեքի շուկան մոտ մի 5 տարի հետո կլինի 41 միլիարդ դոլար։ Հա, կարծես։ Ինչի՞ չունենալ, այսինքն այդ մեծ շուկայից մեր կտորը, հա, մեր ստարտափները թող դառնան ագրոթեք ոլորտի unicorn-ներ, հա, այսինքն agro եւ food tech եւ biotech ոլորտի։ Սա է տեսլականը, այսինքն նաեւ լինենք խորհրդատվական ռեսուրսային կենտրոն։ Այսինքն եթե ֆերմերը կամ համայնքում կա որևէ մասնագիտական խնդիր, որևէ հիվանդություն, համաճարակ կամ եւ այլ, իրենք առաջինը դիտարկեն ագրարային համասարանին։ Այսինքն իրենք վստահեն ագրարային համասարանին մասնագիտական խորհրդատվության առումով։ Այսօր մեծ խնդիր կա։ Այսինքն մենք այսօր ագրոխորհրդատուների այդպես ինստիտուտ, որպես այդպեսին կայացած դերևս չունենք։ Որոշակի զարգացումներ եղել են տարբեր տարիների միջազգային դոնորական ծրագրերով եւ նաեւ պետական ինստիտուցիոնալ առումով, բայց այդպես էլ ագրոխորհրդատուի պրոֆեսիոնալ ագրոխորհրդատու ինստիտուտ այդպես էլ չի կայացել։ Ունենք մենք նաեւ դա ենք ուզում զարգացնել, գյուղատնտեսական խորհրդատվությունը լինի համասարանական, ինչպես ամերիկյան համասարաններն են այդ agro extension կոչվածը, այսինքն մենք գիտության, կրթության, արտադրության եւ խորհրդատվության ուղղություններով պետք է այդ գերազանցության կենտրոնը լինենք, դրանով օգնենք նաեւ մեր երկրին։ Գիտես ինչն է այդ երկիրը, որ այն ինչ որ դուք եք արել ու շարունակում եք անել, այդ ամեն ինչը կարելի անել, ոնց հասկանում եմ, հա, շատ ու շատ ոլորտներում, ու եթե պետք է անել, էլի մնացած բոլոր ոլորտներում, ինչքան էլ ցավոտ լինեն այդ բարեփոխումները, ինչքան էլ դժվար լինի, բայց երբ որ ես կողքից նայելով եմ ասում, բայց երբ որ կա տեսլական ու մարդիկ համախմբում են տեսլականի շուրջ, բոլոր փոփոխությունները հնարավոր են դառնում, ու դա ոչ միայն համալսարանի մակարդակով, այլ նաև ես կարծում եմ երկրի մակարդակով։ Դու ինչ ես կարծում, մենք որպես երկիր, որպես ազգ, համաշխարհային ազգ, network nation, որպես global ազգ, մենք կարանք այդ տենց տեսլական ունենանք, որի շուրջ կկարողանանք համախմբվել ու դառնալ այ ու մեծ ու դրական փոփոխություններ ունենալ, լավ sense ասեմ։ Դնաբրա դա թե չէ։ Ես այդ առումով լավատես եմ, իրականում եթե լավատեսել ու համբերատալ չլինի, այսքան աշխատանքները դժվար է իրականացնել։ Այո, ես կարծում եմ, որ դա հնարավոր է եւ մենք մեծ պոտենցիալ ունենք, հա, թե համախմբման առումով, թե եւ կոնկրետ մի քանի ուղություններով այդպես բավականին լավ աշխատանք տանելու առումով։ Կարծում եմ, որ այդ գիտության եւ տեխնոլոգիաների այդ նորարարության առումով
բավականին շատ մեծ պոտենցիալ կա, հա։ Իհարկե իր խնդիրներն էլ կան, հա, գիտության ֆինանսավորում եւ այլն, ենթակառուցներ եւ այլն, բայց այս վերջի տարիների փոփոխությունները, այն ինստիտուտները, որ ստեղծվել են, նաեւ որ միավորվում են տենց հետաքրքիր գաղափարի շուրջ, հա, տարբեր կոնֆերանսներ, ինչ-որ ինովացիոն ֆորումներ, երբ որ տեսնում եմ, թե ինչ այդպես ալիք է բարձրանում ամեն անգամ, նաև որ տենց ստարտափներ են ձևավորվում, առաջ են գնում, ֆինանսավորումներ են ստացվում, այստեղ այսպես հույս է ներշնչում, որ մենք այս ուղղությամբ, որպես գիտության եւ տեխնոլոգիաների զարգացման կենտրոն կամ այսպես ընդունված է ասել, հա, այդ գիտական կամ ինովացիոն բարդ խնդիրների լուծման երկիր կարող ենք լինել։ Այսինքն մենք կարող ենք բոլորս միավորվել եւ մեր այդ ներուժի, հա, գիտության եւ տեխնոլոգիաների ներուժի միջոցով կարող ենք աշխարհին հանդես գալ որպես այդպես բարդ խնդիրներ լուծող երկիր, հա, գիտության եւ տեխնոլոգիաների մեջ։ Եվ իհարկե այդպես անդրազգային կորպորացիաների համար, տարբեր միջազգային կառույցների համար Հայաստանը այդ R&D կենտրոնը կարող է լինել, հա, այսինքն մենք այդտեղ կարող ենք ներդրումներ անել Սպյուրքից, նաև այդպես միջազգային մեծ կորպորացիաների հետ միասին, կարծում եմ, որ այդ ներուժը կա։ Ես կարծում եմ, հավատում եմ դրան, որ այդ գիտության եւ տեխնոլոգիաների ոլորտը կարողանա այդպես համախմբել բոլորիս, եւ դա իր, կարելի ասել, այդ մուլտիպլիկացիոն էֆեկտն է տալու մեր համար, մեր անվտանգության խնդիրները լուծելու համար, մեր ռազմաարդյունաբերությունը լուծելու խնդիրները լուծելու համար, նաև ինչու՞ չէ, նաև մեր ոլորտով պարենային անվտանգության խնդիրները լուծելու համար։ Կարծում եմ, որ հա, այստեղ մենք ներուժ ունենք եւ շատ լավ հնարավորություններ կան, պոտենցիալ կա, որը որ պետք է իհարկե օգտագործել։ Այդ ճիշտ ասած, այդ պոտենցիալ կա, գիտես, այդ դրանից այնքան ոնց որ հոգնել, հա, որովհետեւ անընդհատ մենք շատ պոտենցիալ ունենք, բայց այդ պոտենցիալը ինչ-որ չենք օգտագործում, բայց դες հնարավոր է, դուք ձեր օրինակով ցույց եք տալիս, որ պոտենցիալը հնարավոր է օգտագործել։ Հա, ես տեսեք, ամեն անգամ, որ խոսում եմ նաև տարբեր, հա, կոնֆերանսներին կամ բան, հենց նաև ցույց եմ տալիս չօգտագործվող պոտենցիալը մեր ագրո ոլորտում, հա։ 100 հազարավոր հեկտարներ չմշակված հողեր, հա, արտադրողականության խայտառակ մակարդակ, կորուստներ, հա, թափոններ եւ այլն, ենթակառուցվածքների տխուր վիճակ, այս ամեն ինչը նաեւ հնարավորություն է, բայց այդ հնարավորությունները կյանքի կոչելու համար մեզ պետք է կրթություն, մեզ պետք են բարձրակարգ, այսպես, մասնագետներ, ենթակառուցվածքների մեջ ներդրումներ, եւ որ կարողանանք նաեւ այս մեր նորարար լուծումներով կարողանանք այս խնդիրները լուծել։ Այ հենց այս պոտենցիալը պետքա ցույց տանք, խնդիրները ցույց տանք, նաև խնդիրները վերաձևակերպենք որպես հնարավորություններ եւ գնանք առաջ։ Ագրարային համասարանը ով կմտածեր, որ 2 տարի առաջ կարող են ունենալ ագրոտեխնոլոգիական ստարտափ ինկուբատոր։ Մենք առաջին մրցույթին ունեցել ենք ընդամենը 15 հայտ։ Եվ այդ 15 հայտից որևէ մեկը ագրարային համասարանի ուսանող չի եղել։ 4-րդ մրցույթին մենք ունենք 120 հայտ։ Այսինքն հնարավոր է, չէ՞, որ ունենալ ագրոտեխնոլոգիական ստարտափ ինկուբատոր, միավորել tech համայնքից, IT համայնքից թիմերի, անհատների, որոնք տիրապետում են այդպես այդ բարձր տեխնոլոգիական, հա, այդ գործիքակազմին, բայց մոտեցել են մեր գյուղատնտեսական խնդիրներին, հա, այդ մարտահրավերներին, միավորվել են նաև ագրո ոլորտի մասնագետների հետ եւ առաջ են քաշել լուծումներ։ Եվ այդ լուծումների շատերը ֆինանսավորում են ստացել։ Հա, մենք այդ 4 մրցույթների ընդհանուր հանրագումարը, հա, մեր կողմից, մեր դոնորների կողմից $125,000 չափ է եղել։ Ինքը բավականին աջակցություն է եղել այդ ստարտափ բիզնեսին։ Հիմա մենք միանում ենք, այսինքն մենք ստեղծում ենք մեր գործընկերների հետ հենց արդեն biotech ինկուբատորը։ Կարծում եմ, որ նման քայլերով հենց մենք ցույց ենք տալիս, որ այդ պոտենցիալը կար, ստեղծվեց, եւ հիմա այդ ուղությամբ գնում ենք առաջ։ Ֆանտաստիկ է, Վարդան, իսկականից ֆանտաստիկ է, որովհետեւ այդ հենց այնն է, ինչ որ պետք է, այդ ու ձեր մասին պետք է խոսալ ու ցույց տալ ձեր աշխատանքը, ու ես ուզում եմ բոլորի ուշադրությունը գրավեմ հենց այդ քո խոսքում, դու անդադար ասում ես տեսլական, միավորվել, խնդիրների լուծում, ու դրանք ոչ թե այդպես ինչ որ գենացի մակարդակի վրա, այլ կոնկրետ փաստերի վրա, այդ ամենը հնարավոր է, ու ես գնալով համոզվում եմ, որ այն, որ ասում են հայերը չեն միավորվում, դա միֆ է,
հայերը շատ լավ միավորվում են լավ նախագծերի ու գաղափարների շուրջ, ու դրանում մենք անընդհատ համոզվում ենք, հենց այդ թվում նաև հենց այս քո օրինակով, դրա համար պետք է լավ գաղափարներ առաջարկել, թե ազգային մակարդակով, թե ինչ-որ ավելի փոքր, ինչ-որ մեր պրոյեկտների մակարդակով, եւ մարդիկ սիրով համախմբվում են, աշխատում են իրար հետ։ Գժականա։ Համաձայն եմ, ստեղ մենք մի օրինակ բերեմ, օրինակ շատ դժվար էր էլի այդպես մտածել, որ տարիներ առաջ մասնավոր հատվածից ագրոբիզնեսի մասնավոր ձեռնարկությունների հետ համատեղ կարելի էր լաբորատորիաներ ստեղծել, բայց այսօր իտիմ նշած լաբորատորիաների մեջ մեր հայկական ընկերությունները մասնակցություն ունեն։ Դա շատ գովելի է, շատ ուրախալի է, որ տեսնում են փոփոխությունը, հավատում են այդ գաղափարին, նաև հասկանում են, որ այստեղ այս լաբորատորիաներում ծնվելու են իրենց ապագա գործընկերները, նաև մեր երկրի ապագան է այստեղ։ Վերջում մենք գործ ունենք մեր երեխեքի հետ ու ուսանողների, որոնք մեր երկրի ապագան են, եւ իրենք թեկուս փոքր, բայց մասնակցություն են ունենում։ Այսինքն այդ, որ ասացիր, հնարավոր է միավորվել, արդեն մասնավոր հատվածի հետ ենք միավորվում, մեր սպյուրքի գործընկերների հետ, իհարկե Ֆրեզնոից մեր հայ ընկերներ ունենք ագրոբիզնեսի ոլորտի մեջ բավականին հայտնի, իրենք էլ են հավատում այս գաղափարին, մեր տեսլականին, բավականին նորարար ծրագրեր են քննարկում իրենց հետ, հա, ապագայում կարելի ասել մոտ 10 նոր լաբորատորիա ենք ունենալու, այդ որ ասում եմ 40, հեսա շուտով 50 է լինելու, այո, կաթի, մսի, պահածոների, ձկնամթերքի վերամշակման, այդ vertical farming-ի վերահսկող միջավայրով մի հետազոտական նոր կենտրոն կունենա։ Շատ լավ կլիներ, որ նաև ինչ-որ product-ներ ունենայիք դրանք։ Գնալու ենք այդ ուղղությամբ, եւ սա կատարվում է ոչ միայն համասարանի կամպուսում կենտրոնական, այլ նաև մասնաճյուղերում։ Գյումրիում մի քանի նոր լաբորատորիա ունենք, Սիսիանում հսկա Խելացի գյուղատնտեսության կենտրոն ենք սարքում 1.5 հեկտարի վրա, ամբողջը այդպես միավորված եւ միջազգային եւ տեղական դոնորների միջոցներով։ Վանաձորում բավականին աշխատանք ենք տարել նոր լաբորատորիաներ, ջերմատուն, շուտով նոր կամպուս կունենանք։ Այսինքն հենց սա է, այսինքն այդ տրանսֆորմացիան, դա միայն Երևանում չի, այլ ամբողջ ագրարային համասահմանում տեղ ունենում է փոփոխությունները։ Ուսականի տարվա ընթացքում այս մեծ տրանսֆորմացիան շուտով 4 կլինի։ 4 տարվա ընթացքում։ Հենց որ շանսեր շատ մեծ ունենք բոլոր բնակավարներում sense փոփոխություններ անելու, բայց շատ լավ օրինակ է ձեր օրինակը, շատ ուժեղ, պետք է նայենք, հետևենք ձեզ ու ձեզանից օրինակ վերցնենք։ Ինչո՞ւ բան կա ավելացնելու, Վարդան ջան։ Չէ, ուղղակի շնորհակալություն այս հնարավորության համար, կարծում եմ, որ նաև ձեր աջակցությամբ կարողանանք այս լավ աշխատանքները ավելի հանրային դարձնել, տեղեկացնել, եւ նաեւ որպեսի նաեւ մեր ապագա սերունդը, հա, այսինքն դպրոցները, նաեւ իրենց ծնողները, իրենք հասկանան, որ նաեւ սա ապագայի մասնագիտություններ ենք մենք առաջարկում, եւ այստեղ մենք գործ ունենք ապագայի համասարանի եւ ապագայի մասնագիտությունների հետ, որովհետեւ սննդի խնդիրը միշտ լինելու է ակտուալ, հա, բարենային համակարգը, նաեւ մանավանդ մեր աշխարհակահաղակական դիրքն էլ այնպիսին է, որ մենք պարենային անվտանգությունը մեր համար շատ կարևոր է լինելու։ Իսկ այստեղ պետք է ժամանակակից գիտելիքներ, բարձրակարգ մասնագետներ, նոր տեխնոլոգիաներ, եւ իրենք միշտ պահանջարկված են լինելու մեր երեխեքի շարումով։ Իդեպ, եթե մեր այս էպիզոդից հետո մարդիկ լինեն, որ հետաքրված լինեն, օրինակ քեզ ինչ-որ մի ձևով կամ աջակցելու, աշխատելու, ներգրավելու ինչ-որ process-ների մեջ, ոնց կարան իրանք ձեզ, չգիտեմ, դիմեն, գտնեն, համագործակցեն։ Բաց են, համասարան կարող են դիմել, իմ LinkedIn-ի էջին, այդպես ասեմ, ավելի ժամանակակից է, կարող են գտնել, դիմել։ Համասարանում մենք ունենք հանրային կապերի պատասխանատուներ, այնպես որ մենք բաց ենք համագործակցության բոլորի հետ։ Okay, այդ թվում նաև մեր Սփյուռքի բարեկամները, եթե նայում են ու հետաքրված են, թող անպայման դիմեն, կապվեն։ Միանշանակ։ Վարդան ջան, շատ շնորհակալություն։ Ես ցույց եմ տալու։